Իրանն ու Սիրիայի կառավարությունը կնքել են ռազմական ոլորտում ընդգրկուն գործակցության համաձայնագիր, որի նպատակների շարքում է Սիրիայի հակաօթային պաշտպանության արդիականացումը, նաև Սիրիայի տարածքից անօրինական ռազմական ստորաբաժանումների դուրս մղումը։ Իրան-Սիրիա ռազմական գործակցության ընդգրկուն համաձայնագիրը խիստ նշանակալի իրադարձություն է ոչ միայն մերձավոր արևելյան ռեգիոնում մշտապես թեժ իրադրության, այլ նաև լայն աշխարհակաղակական վերափոխումների ֆոնին, որտեղի են ունենում նոր աշխարհակարգի ձևավորման տրամաբանությամբ։ Թեհրանի և Դամասկոսի համաձայնագիրը փաստորեն հաջորդում է այսպես ասած Աստանայի եռակողմ ձևաչափի տեսավեհաժողովին, որ օրեր առաջ տեղի ունեցավ Էրդողանի, Ռոհանիի և Պուտինի մասնակցությամբ։ Դրան նախորդել էր Իրանի արտգործնախարարի այցը Անկարա և Մոսկվա, իսկ դրանից առաջ էլ փաստորեն չեղարկվեց Անկարայում Ռուսաստան-Թուրքիա արտաքին գործերի և պաշտպանության նախարարների մակարդակով սպասվող բանակցությունը, որը լինելու էր լիբիական հակամարտության առիթով։ Բայց անկասկած է, որ Մոսկվան և Անկարան քննարկելու էին հարցերի լայն, այդ թվում սիրիական շրջանակ։ Խոշոր հաշվով Թեհրանը բերման ենթարկեց երկուսին, որոնք տևական ժամանակ խուսանավում էին Աստանայի ձևաչափի հավաքից։ Սիրիայի հետ Իրանի նոր համաձայնագիրն անկասկած ուղված է Թուրքիային և Ռուսաստանին, որոնք փորձում էին խաղից դուրս թողնել Իրանին։ Մյուս կողմից Մոսկվան և Անկարան այդպիսով արձագանքում էին ռեգիոնալ նոր իրադրությանը, որ ստեղծվեց 2020 թվականի հունվարի 3-ին, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի քաղաքական որոշմամբ չեզոքացվեց իրանցի առանցքային գործիչ գեներալ Ղասեմ Սոլեյմանին։ Մի կողմից ուժեղ հարված հասցնելով Թեհրանին, մյուս կողմից ԱՄՆ-ն փաստացի Իրանին տվեց ռեգիոնալ մյուս դերակատարների հանդեպ առավել համոզիչ խաղի ուժեղ փաստարկ։ Հատկանշականն այն է, որ Ամերիկա-Իրանյան պատերազմի կամ բախման հետագա կանխատեսումները կամ սպասումները չարդարացան, փոխարենը բախման մեջ հայտնվեցին Ռուսաստանն ու Թուրքիան, ընդ որում երկարաժամկետ բախման։ Բանն այն է, որ Իրանի ստացած հարվածը ռեգիոնում խորքային առումով նեղացրել է ավելի շատ Մոսկվայի և Թուրքիայի տարածությունը, ինչն էլ թերևս Իդլիբի շուրջ նրանց բախման պատճառներից մեկն էր։ Այդ հանգամանքից դժգոհ չէ թերևս Իսրայելը։ Իդեպ հատկանշական է, որ օրեր առաջ Թեհրանում Հայաստանի դեսպանատան դիմաց մի քանի տասնյակ անձ բողոքել էր Իսրայելի հետ Հայաստանի հարաբերության սերտացման հեռանկարից, Թել Ավիվում հայկական դեսպանության բացման թեմայով։ Իրանի ներքին համակարգի բնույթն իհարկե թույլ չի տալիս մտածել, թե այդ օրինակ ակցիան կարող էր լինել առանց իշխանության հավանության։ Մյուս կողմից Իրանի իշխանությունն իհարկե բազմաշերտ է ոչ միայն պահպանողականների և ռեֆորմիստների պայքարով, այլ նաև թուրքական լոբբինգի որոշակի ազդեցիկ խմբերի արկայությամբ, որոնք բնականաբար տեղավորվել են այդ պայքարի շերտերում։ Իսկ այստեղ կարող է լինել մտավախություն, որ Հայաստանը թե Իրանի, թե Իսրայելի հետ լավ հարաբերությամբ կարող է լինել որոշակի կոմունիկացիոն կառույց առանցքային հարցերի վերաբերյալ միջնորդավորված երկխոսության համար։ Ի վերջո Իրանն ու Իսրայելը պետք է գտնեն համակեցության ընդհանուր պլաստ, թե մեկը, թե մյուսը չի վերանալու և չի դադարելու ունենալ ռեգիոնալ առանցքային դերակատարում։ Այդ երկխոսությունը կարող է ներառել ռեգիոնալ անվտանգության համակարգի լայն կոր, Կովկաս մերձավոր արևելք, որի պատմաքաղաքական հենքի կարգավիճակում արտահայտված դեր է ունենալու հայկական հարցը Արցախյան հաղթանակի բերումով։ Հատկանշական է Իսրայել-ադրբեջանական տիրույթում նկատվող որոշակի սառնությունը կամ առնվազն դադարը։ Ի դեպ, այդ համատեքստում հետաքրքիր է նաև նախորդին Հայաստանի վարչապետի խոսնակի միջոցով արձագանքն Ալիևի հայտնի հայտարարություններին։ Նիկոլ Փաշինյանը դրանում պատմաքաղաքական համատեքստում մի քանի անգամ հիշատակում էր Իրանի հանգամանքը, Ադրբեջան պետության հիմքային դատարկության և Իրանի հավակնության ասպեկտում։
նախագահը, հանրապետության նախագահը ասաց, որ ինքը մի քանի անգամ սահմանադրական դատարանի անդամներ է առաջարկել, սակայն ազգային ժողովը չի ընդունել, առաջարկեց, որ լինի այնպես, որ 3 անդամ օրինակ նշանակի նախագահը, 3 անդամ ազգային ժողովը, 3 անգամ անդամ կառավարությունը եւ ասում են սրանով հավասարակշռությունը կպահվի։ Ինչպես եք վերաբերվում հանրապետության նախագահը 2 անգամ, եթե չեմ սխալվում, թեկնածու է առաջադրել, որը ազգային ժողովի կողմից չի ընտրվել, և 1 անգամ թեկնածու է առաջադրել, որը ազգային ժողովի կողմից ընտրվել է։ Գործող սահմանադրական կարգավորումներով դատարանակազմ մարմինները, այդ թվում և նախագահը, առաջարկում է թեկնածություններ, ընտրությունը թողնված է ազգային ժողովին։ Այսինքն վարվել ենք այնպես, ինչպես նախատեսում է սահմանադրությունը, ցանկացած դատարանակազմ մարմնի առաջարկություն մենք էստեղ դիտարկում ենք, այնուհետև քվեարկությամբ համաձայնվում ենք կամ ոչ, հա։ Հիմա ինչ որ առաջարկում է հանրապետության նախագահը, ենթադրում է նորից սահմանադրության փոփոխություններ։ Գիտեք, որ կա եւ գործում է սահմանության փոփոխությունների մշակող, քննարկող, հա, հնարավոր փոփոխություններ առաջարկները քննարկող հանձնաժողով, եւ կարծում եմ, որ հանրապետության նախագահը թերևս պաշտոնապես կամ բանավոր դիմի հանձնաժողովին, ազգային ժողովից եւս մարդիկ կան այդ հանձնաժողովի աշխատանքներում ներգրավված, քննարկում են, որքանով տեղեկացված եմ, ամենատարբեր առաջարկներ, ինչպիսին կլինի վերջնարդյունքում հանձնաժողովի առաջարկը, աստված գիտի։ Դուք անձամբ եք վերաբերվում դրան, այն դա փոխզսպումների մեխանիզմի առումով, դուք ինչպես եք վերաբերվում նրա առաջարկին, որ ուղիղ նշանակում։ Ես կարծում եմ, գործող մեխանիզմը բավականին հաջող է։ Պարոն Ներզան, դուք նաև նշանակություն եք ներկայացրել սահմանադրական դատարան, որ 3 Ռոբերտ Քոչյանի գործով նիստ տեղի գործի քննություն տեղի չունենար։ Իմ քայլը բազմիցս նշել է, որ սահմանադրական դատարանում ճգնաժամ կա եւ այդ ճգնաժամի հաղթահարման համար դուք այդ փոփոխությունները կատարեցիք։ Հիմա ըստ էության սահմանադրական դատարանում նիստ չի կայանում, աշխատակարգային նիստերը նույնպես չեն կայանում։ Հիմա ի՞նչ է սա, եթե ոչ ճգնաժամ։ Ինչպես եք դուք պատկերացնում հարցի լուծումը, որովհետեւ ի վերջո Անկեղծ ասած, դուք տասնյակ բաներ խառնեցիք իրար ձեր ձևակերպումներում, փորձեմ հերթով պարզաբանել։ Նախ ես որպես քաղաքական գործիչ, որպես իմ քայլի ներկայացուցիչ եւ անդամ բազմիցս ասել եմ, որ այո, կա սահմանադրական ճգնաժամ, հա։ Երկրորդ, միջնորդությունը, որ ասում եք դուք ներկայացել եք, ես որևէ միջնորդություն սահմանադրական դա մի վարկան ես ավարտեմ։ Ազգային ժողովը ունի աշխատակազմ, որը գիտեք ապա քաղաքական մարմին է եւ իրականացնում է իր պրոֆեսիոնալ գործունեությունը։ Ազգային ժողովը սահմանադրական դատարանում պատասխանող կողմ է եւ մի շարք հարցերով ներգրավված է։ Եվ ազգային ժողովը ունի ներկայացուցիչ սահմանադրական դատարանում։ Ահա ազգային ժողովի ներկայացուցիչը գործի նյութերին ծանոթանալու, այն է Վենետիկի եւ Միետ եզրակախորթատվական կարծիքներին այս գործի առնչությամբ ծանոթանալու իրավունք ունի։ Որքանով տեղեկացված եմ նույնիսկ այդ միջնորդությունից հետո առայսօր այս բայդրությամբ առնվազն, այդ նյութերը, այդ խորհրդատվական կարծիքները հայերեն լեզվով ազգային ժողովին տրամադրված չեն։ Կներեք, բայց պաշտոնական լեզուն, պետական լեզուն եւ պաշտոնական գրագրության լեզուն Հայաստանի Հանրապետությունում հայերենն է եւ դժվար թե առաջիկայում դա կամ երբեւե դա փոխվի, այնպես որ պարտավոր են տրամադրել հայերեն նյութերը, որից հետո ազգային ժողովի ներկայացուցիչը ամբողջական պատկերացում կկազմի այդ կարծիքների եւ գործի վերաբերյալ։ Իսկ այն, որ դատարանում գործողություն տեղի քվորում, հա, քվորում չի լինում, այսինքն սա Դուք խոսում եք սահմանադրական մարմնի շատ կարևոր ինստիտուտի մասին, ես ձերս կմնամ մեկնաբանել իրենց ներքին աշխատանքային հարաբերությունները, իրավիճակը, թերևս ձեր հարցը ուղեք նախկին կամ ներկա սահմանադրական դատարանի անդամներին։ Սահմանադրական դատարանի մասին օրենքը եւ փաթեթը, հա, նախագահը չի ստորագրել, բայց հայտնի չէ դիմելու է սահմանադրական դատան, թե ոչ։ Դրա համար 21 օրյա ժամկետ ունի, այնուհետեւ, այսպես ասեմ, գնդակը ձեր դաշտում է 5 օրյա ժամկետ։ Եթե նա չի դիմում, դուք 5 օրյա ժամկետում ստորագրելու եք։ Մեծ հաճույքով։ Այդ ժամկետին եւ ունեք արդյոք պայմանավորվածություն, որ չի ուղարկի սահմանադրական դատան նախագահը։ Ես հանրապետության նախագահի հետ այս թեմայով չեմ խոսել։ Կստորագրեմ մեծ հաճույքով, երբ որ ժամկետը, երբ որ իմ համար օրենսդրորեն իրավական առումով ազգային ժողովի նախագահի համար կբացվի ստորագրելու հնարավորության ժամկետը։